Երբ մոտեցան Երուսաղեմին և եկան Բեթփագե Ձիթենյաց լեռան մոտ, Հիսուսն իր աշակերտներից երկուսին ուղարկեց և նրանց ասաց. Գնացեք այդ գյուղը, որ ձեր դիմացն է, և այնտեղ անմիջապես կգտնեք կապված մի էշ քուռակն էլ հետը, արձակեք բերեք ինձ, եթե որևէ մեկը ձեզ ինչ-որ բան ասի, կասեք, դրանք պետք են Տիրոջը, և նա իսկույն կուղարկի դրանք։ Բայց այս ամենը պատահեց, որպեսզի իրականանար մարգարեի խոսքը, որ ասում է. Ասեք Սիոնի դստերը, ահա քեզ մոտ է գալիս քո թագավորը, հեզ և նստած էշի ու էշի քուռակի վրա։ Աշակերտները գնացին և արեցին այնպես, ինչպես Հիսուսն էր կարգադրել իրենց։ Բերեցին էշն ու քուռակը, նրանց վրա գցեցին իրենց հագուստները։ Ապա Հիսուսը նստեց դրանց վրա։ Ժողովրդի միջից շատերն իրենց հագուստները փռում էին ճանապարհի վրա, ուրիշները ծառերից ճյուղեր էին կտրում և փռում ճանապարհին։ Առջևից ու հետևից գնացող բազմությունը աղաղակում էր և ասում. Օրհնություն Դավթի որդուն, օրհնյալ է նա, որ գալիս է Տիրոջ անունով, օրհնություն Բարձրյալին։ Երբ Հիսուսը մտավ Երուսաղեմ, ողջ քաղաք դղրդաց։ Ասում էին. Ո՞վ է սա։ Ժողովրդի բազմությունն ասում էր. Սա Հիսուս մարգարեն է, Գալիլեայի Նազարեթ քաղաքից։